Ես Արմանն եմ, արդեն 9 տարեկան եմ։ Աշխարհում ամենաշատը մամայիս ու պապայիս եմ սիրում, մեկ էլ փոքր քրոջս։ Երբ պապայի գործի տեղը փակվեց, մենք սկսեցինք վատ սնվել։ Ծնունդիս էլ նվեր չառան, նեղվել էի, բայց բան չասացի, որ մաման շատ չտխրի։ Տենց, մի օր մեր բակի Սահակ պապին, որ մեզ միշտ կոնֆետ էր տալիս, ինձ ասեց, գիտի, որ իմ մաման ու պապան գործ չունեն, ու ինքը իմ համար գործ ա գտել, որ մերոնց օգնեմ։ Չգիտեմ ինչի ասեց, որ ոչ մեկին չասեմ, դե ես էլ համաձայնվեցի։ Մյուս օրը իր ավտոյով գնացինք մի հատ սիրուն տուն, ինչ որ ձյաձյաներ ինձ տարան պադվալ, ընդեղ էլի երեխեք կային։ Ձյաձյաներից մեկը ինձ ասեց, որ պտի շիշ լվամ։ Մտածեցի, դե ոչինչ, մի քիչ սենց գործ կանեմ, գոնե մերոնց կոգնեմ։ Հետո հասկացա, որ ստեղից ոչ մեկին դուրս չեն թողում։ Ամբողջ օրը մենակ չոր հաց էին տալիս ու ստիպում, որ զզվելի հեղուկներով եսին որտեղից հավաքած կեղտոտ շշեր լվանք։ Ասում էին, իբր աշխատած փողը մերոնց են տալիս, բայց հեչ հավատալու չէր։ Այդ Սահակ պապին էլ ինձ խապեց, պետք է մերոնց ասած լինեի։ Չէի լացում, որովհետև տղա եմ։ Անչափահաս երեխաներին առևանգելու, բռնության սպառնալիքի եղանակով հարկադիր աշխատանքի մեջ ներգրավելու, այսինքն տրաֆիկինգի ենթարկելու համար հանցավոր խմբի անդամները դատապարտվում են 12 տարի ազատազրկման։ Եթե չեք ուզում հայտնվել իմ վիճակում, խորհրդակցեք հարազատների հետ։